Հայաստանն ու Կարելիան մտնում են բարեկամական եւ առևտրատնտեսական գործակցության նոր փուլ։ Կապերի ընդլայն մամփետակրկրված են երկու կողմերն էլ. Ռուսաստանի Դաշնության Կարելիայի Հանրապետության օրենսդրական ժողովի նախագահ Էլիսան Շանդալովիչի հրավերով ազգային ժողովի փոխնախագահ Միքայել Մելքումյանի եւ տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ բնապահպանության հարցերի հանձնաժողովի նախագահ Վարդևան Գրիգորյանի պատասխանայցի ընթացքում ձեռք են բերվել մի շարք պայմանավորվածություններ։ Առաջի կարևորագույն հարցը, որ դրված էր, դա ավիաթռիչքի ուրեմն ունենալու հարցն է, շաբաթական գոնը մեկ անգամ, որովհետև Կարելիայում աշխատում եւ ապրում են բազմահազար հայեր, ավիաթռիչքի հարցը, որ նաեւ իրենց հարաբերության ղեկավարի կողմից հանձնարարական տրվեց, ուրեմն կառավարությանը իրենց որպեսզի զբաղվեն, մենք նույնպես հիմա ես եկել եմ եւ անպայման պետք է համապատասխան կառավարության մեր գործընկերների հետ այդ հարցից շուրջը զրուցեմ։ Երկրորդը դա туриզմի զարգացումն է։ Երրորդ հիմնական ուղղությունը, որ մենք պետք է նայենք, դա անպայման ընդգրկում է կրթական եւ առողջապահական ծառայությունների փոխադարձ, ուրեմն ինտեգրումը։ Միքայել Մելքումյանի եւ Վարդևան Գրիգորյանի առաջին հանդիպումը Կարելիայի Հանրապետության ղեկավար Արթուր Պարֆենչիկովի հետ է եղել։ Ես հաճախ եմ լինում Հայաստանում։ Ինձ միշտ Սևանի իշխան են հյուրասիրում։ Շատ համեղ է, ասում են, այն կապ ունի մեր իշխանի հետ։ Մեր խորհրդարանականները առաջարկում են ստեղծել ուղիղ կապ Հայաստանի եւ Կարելիայի գործարարների միջեւ, ստեղծել, այսպես ասած, հայ-կարելիական ձևաչափ։ Հանդիպման առանցքում туриզմի զարգացումն է եղել։ Ազգային ժողովի փոխնախագահը օրեր առաջ Երևանում Ինդոնեզիայի խորհրդարանի փոխնախագահի հետ հանդիպման մասին խոսելով ասում է, որ նրան մեր երկիրը շատ էր դուր եկել։ Դուք պետք է անպայման զգաք մեր ազգի բնավորությունը։ Բիզնեսի հիմնումը ռիսկեր է պարունակում, այնպես որ դասագրքից չես սովորի։ Կարևոր է շփումը փոխհարաբերությունների մակարդակն ու որակը։ Ես ձեզ մեր բարեկամն եմ համարում, հրավիրում եմ Հայաստան։ Մենք ներկայացում ենք Հայաստանի երկրորդ քաղաքական ուժը՝ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որի նախագահը Գագիկ Ծառուկյանն է։ Կարելիայի ղեկավարի հետ հանդիպումից անմիջապես հետո Միքայել Մելքումյանն ու Վարդևան Գրիգորյանը Կարելիայի օրենսդրական ժողովի նախագահի պատգամավորների եւ հայ համայնքի ներկայացուցիչների ուղեկցությամբ այցելել են եղբայրական եւ անհայտ զինվորի գերեզման, Փարքի հավերժական կրակ ու շահամալիր։ Հայ եւ ռուս խորհրդարանականները ծաղիկներ են խոնարել Սուրբ Ալեքսանդր Նևսկու տաճարի մոտ գտնվող խաչքարին։ Հաջորդ հանդիպումն արդեն Կարելիայի խորհրդարանում է եղել։ Տնտեսություն, մշակույթ, սպորտ եւ իհարկե туриզմ եւ Հայաստանը եւ Կարելիան ունեն փոխադարձ հետաքրքրություն և կոնկրետ առաջարկներ։ Это безусловно не только лес и не только бумага. Կարելիայի կողմից դա միայն անտառը չէ, թուղթը, դա իհարկե туриզմն է, նաև կրթությունը, մշակույթը, գյուղատնտեսությունը։ Միքայել Մելքումյանը առաջարկել է զարգացնել ավիափոխադրումների ոլորտը։ Մենք ցանկանում ենք հունիսի սկզբից սեպտեմբերի վերջ ունենալ Երևան-Պետրազավոցկ չարտերային թռիչքներ։ Դա շատ կարևոր է, քանի որ Կարելիայում մոտ 4000 հայ է ապրում։ Այնուհետև հայ պատգամավորներն այցելել են փայտանյութի վերամշակման եւ թղթի արտադրության գործարան։ Հյուրերին նաեւ ցույց են տվել հակահրդեհային ռոբոտների հնարավորությունները։ Դա ավտոմատ աշխատող ռոբոտներ են, հակահրդեհային ռոբոտները, նրանք բոլոր նյութերը մենք վերել ենք եւ այդ հանրապետության էկոնոմիկայի նախարարին հստակ, ուրեմն հանձնարարական է տրված, ես կաշխատեմ խոսեմ մեր կառավարության գործընկեր նախարարների հետ, որպեսզի ուրեմն նրանք նույնպես դրանով զբաղվեն։ Ազգային ժողովի փոխնախագահի խոսքով երկու երկրների մարզերի միջև կապերը ակտիվացնելու անհրաժեշտություն կա։ Պետրոզավոցկը, որը մայրաքաղաքն է Կարելիայի, ուներ ուշագիր Էջմիածնի հետ, դա պետք է թարմացնել, եւ ես կխոսեմ Արմավիրի, ուրեմն նաեւ մեր մարզպետի հետ, որպեսզի այդ կապերը Կարելիա, Արմավիր, որպեսզի իհարկե նաեւ մշակութային եւ սպորտային ոլորտների մենք անդրադարձանք, այնպես որ ես համարում եմ այն երկօրյա այցը, որ ընդամենը երկու օր մենք եղել ենք, շատ ընդգրկուն է եղել։ Սա հայ պատգամավորների պատասխանայցն է Կարելիա։ Առաջին հանդիպումը Երևանում էր այս տարվա ապրիլին։ Այն ժամանակ Էլիսան Շանդալովիչին նվիրեցին ռուսաց լեզվի այս դասագիրքը, որը նախատեսված է հայ աշակերտների համար։ Կարելիայի պատվիրակության անդամների համար անսպասելի էր, որ դասագրքի շապիկին կիժի կղզու պատմամշակութային կոդ հողներ։ Կազմի վրա աշխատած մասնագետը հասկացել է, որ բազմաթիվ տարբերակներից ավելի խորն է ցույց տալիս ռուսական մշակույթի ինքնությունը։ Հայկական պատվիրակության այցը առաջին իսկ օրից եղել է ռուսական լրատվամիջոցների ուշադրության առանցքում։ Տեղի պետական հեռուստաալիքն ու Ռոսիա 1-ը մանրամասն անդրադարձել են Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահի հանդիպումներին։ Այցի ընթացքում պայմանավորվել են նաև Կարելիայում հայկական մշակույթի կենտրոն հիմնել։ Այժմ պայմանավորվածությունները կյանքի կոչելու շրջանն է։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։